ակիսներ միասնական տեղակատարական կենտրոնը ղեկավարությունից շարունակում է իր աշխատանքը եւ այսպես ներկայացնենք մարտական իրավիճակը առաջնագծում։ Մի քանի ժամ առաջ Պաշտպանության բանակի իշամանատար գնդապետ Սաքսյանը ներկայացրեց ընդհանուր օպերատիվ իրավիճակը, նշվեց որ մարտական գործողները հիմնականում ընդնում են ուրումեն Արցախի հանրապետության Հուսային եւ, և Հարաֆային ուղղություններում մարտերը դեռ շարունակվում են եւ այս պայդրությամբ էլ են մարտերը դեռ շարունակվում ճշտված տեղեկություններով պետք է նշենք որ հստակ հագարագործ ունի զալի կորուստներ ճշտված տեղեկություններով մոտ 200 անձնակազմի կորուստ մարտկային կորուստ 3 տասնյակին մոտ զրահտեխնիկայի կորուստ եւ 2 տասնյակին մոտ ԱԹՍ-ներ եւ այլ սարքավորումներ մեր կորուստների մասին նշվեց Լրացուցիչ տեղեկությունները մենք ընդհացում ճշտում ենք եւ առաջիկայում աշխատող բանակը կհայտնի նաեւ զոերի տվյալները։ Մոտ 100 վիրավորներից, որ կրել է հայկական բանակի, ուրեմն ստորաբաժանումները կրել են 10 զինծառայող տեղափոխվել են Երևան, ստացել համապատասխան, ուրեմն բուժօգնություն, մնացածի վիճակ ավելի թեթև է, է գտնվում են տարբեր մեր հոսպիտալային օղակում, օղակներում։ Իրավիճակը շարունակում է մնալ նույնը ըստ էության։ Երևի այսքանը փորձեմ մանասնաձ պատասխանել մեր լրագրողների եւ էլեկտրոնային հարցերին։ Հայաստանի հանրային հերոսության կազմակերպություն Մայա Խաչատրյան, պարոն Հովանիսյան, այսօրվա ընթացքում ԵԱՀԿ Միսկին խումբը հայտարարություն տարածեց այսօր ծավալված իրադարձությունների առիթով եւ Անդրեյ Կասպրշիկի հետ ավելի ուշ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հերահոսացրույց ունեցավ։ Ուզում եմ իմանալ, բացի հայտարարություններից, ձեռնարկում են արդյոք քայլեր կա այս շրջանակում որևէ գործիքակազմ, որเปզի վերականգնի հրադաթարը։ Շնորհակալություն քի դիդեմ այդ աշխատանքները իրականում կոնկրետ հաստիական ինչներն ուղղված վերագանքները լրադատարը թե ինչ բայց Հայաստանի Հանրապետության համապատասխան պետական կառույցները եւ մարմինները մշտապես աշխատանքի եւ ինտենսիվ կապի մեջ են համապատասխան միջազգային կառույցների հետ այդուներ համանախագաների հետ այդ մասին նշան դժել նաեւ իմ գործընկերը անանա նագդալյանը եթե հաջորդ բրիֆինգներին արդեն կունենանք լսել նագդալյանին իմ կարծիքով ալի դետալային հարցեր կարող ենք ուղեր եւ լսել համապատասխան պատասխաններ Եթե կարելի է եւս մեկ հարց, պարոն Հովանեսյան, այսօր ոչ պաշտոնական աղբյուրներն նշում էին որ կա որոշակի լարվածություն նաեւ Հայաստանի սահմանին։ Ուզում եմ, եմ իմանալ Հայաստանը արդյոք քննարկել է հապ կորց ընկերների հետ ընդհանրապես իրավիճակը թե Ղարաբաղում թե ընդհանրապես այս իրավիճակը եւ արդյոք աջակցության որևէ աջակցության հնարավորություն քննարկվել է։ Շնորհակալություն։ Ես առավոտյան այսինքն Կեսորին էլ ես նշեցի որ կոնկրետ Վարդենիսի տաճարժանը ընդཐարկվել է հա պատասխան ուրումեն հրետակորություն իսկ ինչի չհերաբվում է ՀՊԿ-ին դիմել չդիմելու անկեցած զսիրավասու չեմ ավիայն վճեմ թերապետում ինֆորմացիայի թե ինչ պրոցեսներ են տեղի ունեցել ես կարծում եմ վաղարավոցն մենք ավելի ճշտված տեղեկություններ կարող ենք հաղորդել կոնկրետ ՀՊԿ-ի մասով կան այլ հարցեր